Asbestosis hayat samanamız okuyor bugün. Medyaverni, haberler dairesi dinler o şart bili asbestosis aktif dinler. Oragar kayın, bir tışpah tapar şart dinler. Tışpah tapar yeri bir ay tarihi yeri bazar dağsını bilir. Yes, hamarım hem mezhamar doğrusyal dairi. Մենք չկարողացանք մեր այդ 100 տարի հետո ասելիքը ծավալելված համայն աշխարհին համալսարանը։ Դա մեր ծառայությունն է, հատկապես Հայաստանի Հանրապետության Պետական Միավորի, որը ինչու՞ չէ նաև ֆիլմերը հաստատված երևույթը իբրև հիմա։ Երեք իրական բանի մասին ես ուզում խոսել, որ Medyelerini ayırırır espres asas darelisi Türkiye'ye hanabedükken hamar Kırsat Sabanki Harcer, İrenk Pikani Zırak Proveyn espres asas naha badrastı ver Artyok inçe hanılı hayutyunu Plan A inç karo ve Türkiye'nin Nuran espres asas ıntem kaylarani plan B Yev plan C Polorovin haşfim et çigar Rusastan'ın Kirkoroşumu Եվ այս երեքի արդյունքը ասելիքը սա է, որ պլան A-ն, ուրեմն երբ որ արդեն չուր ընկավ, այսինքն հայությունը չարեց այն ինչ որ պիտի աներ, ասում եմ, իր բարձրության վրա չգտնվեց, մենք առ այսօր չենք կարողանում աշխարհում որևէ մարդուն ասել, մենք ինչ ենք ուզում այս աշխարհից. Շատ հետաքրքիր է, ոնց կարելի է 100 տարի հետո Պետական Միավոր հանդիսացող ազգի, այսպես ասած, զավակները Չկարողանան ձևակերպել իրենց ուզածը։ Թուրքերը պլան B-ի դարիքը չունեցան, որովհետև պլան A-ն արդեն չուր ընկավ։ Հա, սա ամենամեծ ողբերգությունն է իմ համար այս տարի, ինքս լինելով 86 հոկանոց Պիկերտաստանից միայն 3 հոկու, ուրեմն հրաշքով ողջ մնացածի շարավիղ, հա, դերձորում, ինքս զարմացած եմ, որ թուրքերը կամ վախեցածը սպասում են, դեսնես հայերը ինչ կանեն, ու հայերը ոչինչ չարեցին։ Եվ որ ասում եմ, հայերը բոլորը հովանտակարի, ամբողջ հովանտակ աշխարհի հայության մասին է, ընդունում եմ անպայման Բաղրամյան 26 կամ Հայաստան Հանրապետությունը, այսպես ասած, հանրականկիսյունին կամելու բան չի գտել, էլի իմ կողմից նպատակ չի հետապնդում ասելիքս։ Մի քանի օր առաջ Ես ուրեմն Անգլիայի լուրջ տարածաշրջային վերլուզապաններից մեկի հետ հարցազրույց տեսա Հայաստանի մի հերուստալիքով։ Մարդը ասում էր, գիտեք մենք ինչքան ակտիվ հայության անելիքներ էին սպասում 2015-ին, ասում էր, դուք ցուցահանդեսներ էիք անում, ինչ որ շքանշաններ էիք բաժանում, առարողակարգային ինչ որ հանդիպումներ տարբեր երկրներում, դուք ձեզ համայնքի այս կամ այդ հատվածում ժողովներ էիք անում և դա ներկայացնում իբրև դրգին հայոց մեծ ծավը եւ այլն եւ այլն։ Հարցը չքաղաքականացվեց եւ այլն, ու Թուրքիան իրոք այդպիսի շունչ կաշեց, որ արդեն հայկական խնդիրը իր համար, որ ինքը միայն 2015-ի համար է խոսքս առաջին դեպում էր դրել արդյոք նախարարություն հատկապես, նույնիսկ վերջին դեպում հանդես չեկավ, դա մեր թերացումն է դարվա գդրվածքով։ Երկրորդը, գիտեք այս տարի նշանավորվեց Թուրքիայի Հանրապետությունում երկու խորհրդարանական ընտրություններով, Հունիսյան և այսպես ասած Նոյեմբերի 1-ին, որը իրավիճակ փոխեց իրոք Թուրքիայի Հանրապետության ներքին կյանքում, Թուրքիերը միանգամից, այսինքն Անկարան իշխանությունը շարունակում այդ նույն քաղաքականությունը, որ 100 տարի առաջ այսպես ասած երիտասարդ Թուրքիերն էին անում, ցեղասպանության փորձը այս անգամ քրդերին է իրենք փորձում, բնականաբար 21-րդ տարի տարբերվում է 20-րդ տարի սկզբից և այսօր չես կարող միլիոնավոր մարդկանց ցեղասպանության ենթարկել աշխարհի կտիտակ, բայց տեսնում ենք, որ դա արդեն իր բոլոր միլիոնները ցույց է տալիս, այս միայն վերջին երկու ամսվա, այսինքն նոյեմբերի 1-ից սկսյալ իրավիճակը ցույց է տալիս, որ բարձ սովորական անմեղ ժողովուրդը ինչպես է հալածանքների ճնշման և սպանության ենթարկվում հարկավոր զոհեր, ռմբակոծություններ, գյուղեր, քաղաքներ վաշարման մեջ են առնվում և այլն, ու այս ամբողջ քաղաքական աշխարհի աչքի առաջ դա նշանակում է թույլ են տալիս Թուրքիայի Հանրապետության, հատկապես իր այսպես ասած հովանավոր Ամերիկայի Միացյալ Նահանգները,
որ նման բան դեր ունենա։ Հիմա այստեղ գարելի է մի շատ կարևոր հանգամանքի մասին խոսել, որ ուղիղ 5 տարի առաջ Իսրայել, Թուրքիա փոխհարաբերությունները ուրեմն վերջացան։ Այդ ասիճանը որ երկու երկիրները առանց դիվանագիտական հարաբերությունները խզելու իրենց արդագարգ և լիազոր տեսպաններին հետ կանչեցին իրենց երկրում և զերոյական վիճակ էր։ Ընդամենը շաբաթներ առաջ մի ասեք ես վերջին երկու տարում Հրյաստանի դիվանագիտությունը լուրջ աշխատանք է կատարել, բայց Ռուսաստանի հետ վերջին կոնֆլիկտը դրան նվաստել է, որ փոխհամացանության է եղել Թուրքիայի հետ և ինչ որ երևի աշխատ կստորակրվի, այդպես են ասում, այսպես ասած տարբեր աղբյուրները, Իսրայել, Թուրքիա, ուրեմն փոխհամացանության են եղել 5 գետերի շուրջ և փոխհարաբերություններ այսպես ասած լավացել են և դիվանագիտական այդ նախկին իրավիճակին վերադարձ։ Սա շատ կարևոր է, երևի Թուրքիայի համար ամենամեծ ծեփերում, որտեղ Թուրքիան իրեն մենակ զգաց այս վերջին ժամանակահատվածում Ռուսաստանի լուրջ կայլերից հետո և սկիզբի այդ իրենց քաղաքական, այսպես ասած, քիզը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Թուրքիա, Իսրայել վերականգնման ճանապարհին է ընդդեմ Ռուսաստան, Հայաստան, Իրան, այսպես ասած, և Սիրիա, բնականաբար առանցքին։ Հիմա Ռուսաստան, Իրան, Սիրիան ընդդեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Թուրքիա, Իսրայել կարգավիճակում է այժմյա վիճակը, այսինքն վերականգնումն է այդ ինչ որ եղել է ժամանակին, եթե անշուշտ նկատի ունենանք Սիրիայում դեղ ունեցող արդեն 4-րդ տարին մտած պատերազմային իրավիճակը։ Մենք հայերս այս 5 տարվա մեջ ունենալով համայն Իրանում, շատ մեծ համայն Ռուսաստանում, Սիրիայի Ղարաբաղյան Հանրապետությունում, որ մեր առաջին ամենամեծ համայնքն է, այսպես ասած, Ալեպո, Դամասկոսը, Լատակիան, գրեթե անունը ամանում չի կարգավիճակով անցկացրեցինք և որևէ այդ երկրներից, որևէ քաղաքական, տնտեսական, միջմշակութային, տարածաշրջանային փոխհարաբերություններում որևէ թերակատարություն չունեցան, դա ես ցավով եմ արձանագրում, բայց ըստ իս փաստ է, որ մենք գանք, բայց կարծես թե չգանք, ոչ մեկտեղ, ախր այսպես չի լինում, հասկանում եք։ Ես տարօրինակ ուրեմն զգացումներ արժեցի ընդամենը օրեր առաջ արձանագրելով ձեզով բերել եմ այստեղ լուսանկարը ցույց տալու համար, սա շատ լուրջ բան է, ինչ որ ասում եմ երևի ամենահիշարժանը սա է, պետք է լինի դարերջան այս ասուրիցի, Զամիննանիկ և Թեքյան ընդանիկ, որ դերձորից վերաբրած հայի 100 տարի հետո թարսյալ դերձոր քայլելու փաստն է։ Այս մարդիկ մեր Սիրիայի հայրենակիցները։ Ուրեմն, կարծես թե մենք հայրենիք չունենք, կարծես թե Հայաստանի Հանրապետություն քաղաքություն չունի, գնում են Թուրքիա ախներով Սիրիայից, այդտեղից գնում են Զմիր, այսին Էգեյանցով, լողալով ինչ-որ թիմացի բան գղզի անցնելու համար և խերտամայն են ծով։ 10 տարեկան տղա Վահան Թեքյանի անունով, հայրը Հովհաննես, ուրեմն Թեքյան, աղջիկը Զոքանչը, մայրը ճշմարիտ բան, և հակին ժամանակ ման են գալիս ձողում այս խեղտված ընտանիքին, որից մի հատ Հովհաննես Թեքյանի հոր Թիագն է հայտնաբերում և թաղում են Իզմիրում, Իզմիրում հայկական կաթողիկ է եկեղեցին այսպես ասած քերեսմանատուն ունի այդտեղ, ու պատկերացնում եք 100 տարի հետո նոր դերսոր մեզ համար հայության համար, այսինքն այս մարդիկ երբևէ իրենց ուղեղից չեն անցկացրել Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, Երևան, հայրենիք, Սպիրկի նախարարություն, Հրանտ Շակոբյան, պետություն, չէին կարողանում ավարտել իրենց երկրում, այս աստիճանի անհայրենիք կարելի է լինել, և արդյունքը ողբերգական մահ։ Սրանից ավելի վատ բան 2015-ի արձանագրել չի կարելի, ես չգիտեմ, ամեն օր ես նկարը բադի վրա ամրացրել նայում էի ամանչում, ասում եմ մենք այս քան չգանք, որ այդ հայ ընտանիքը իրեն համար չկարողացավ մի մետր քառակուսի դեղ Աբավեն գտնել իր հայրենիքում այստեղ մեր պետության մեջ, որ նորից հետ գնա Թուրքիա իրեն ցեղասպանության ենթարկած այսպես ասած պետության դարած, լողա ինչ-որ հունական գծի հասնի, որտեղ ես չգիտեմ ասված գիտի Եվրոպա, Գերմանիա, Կանադա, ինչ-որ դեղ հասնի և ինչ-որ դեղ ինքը Աբաստան խնդրի։ Սա
Ամենա դրկրող ձևով մեր իրավիճակը ցույց տվող փաստն է։ Ես խնդրում եմ զանգվազային լրատվամիջոցների ներկայացուցիչներին այս թեկյան ընդանիքի ողբերգությունը դարձնել դարվա ուրեմն դարևերջյան ամենակարևոր բանը հանգամանքը, եւ դա շարունակում է, գիտեք, այժմ հազարներով Սիրիայի հայ հենց Թուրքիայի հանրապետությունում, հա, այդել ամենահետանված վայրերը Աբաստան են գտել Թուրքերի մոտ։ Թուրքերը իրենց դուն են տալիս, ուդելի, չգիտեմ ինչ, եւ դա իրենց տերտերով զանգվազային լրատվամիջոցներով ցույց են տալիս, որ այս սա ցեղասպան Թուրքի պատերազմում հայտնված հայության օգտությունն է, այսինքն ծառում է, ձերը բանում։ Դա անելով թուրքական մամուլի մասին է խոսքը, հա, դերությունը չի բարձրացվում այդ արձը, բարեբախտաբար Անկարան, որ այսօր ամենավատ վիճակում գտնվող հայությունը, ինչ-որ ապավեն, ուրեմն, գտնի հենց Թուրքիայի Հանրապետության տարածքում, որը իմ արձանագրածս մի ավելի շատ լուրջ փաստ է։ Հիմա տեսեք, Թուրքիայում ապրող հայության մասին մի երկու խոսք, որը գրգին կարևորում եմ։ Մենք 100 տարի առաջ, ուղիղ 100 տարի առաջ, 1915-ին, 1461 թվականից ի վեր գոյություն ունեցող Բոլսո հայոց պատրիարք չեն ունեցել Թավաթ Փաշայի հրամանով։ Ուրեմն Զավենդեր Եղեյան պատրիարքը 1915-ին, այսպես ասած, Թավաթ Փաշայի հրամանով կանգնեցվեց նրա կարգավիճակը, մինչև 1919-ը մենք 4 տարի շարունակ չենք ունեցել հայոց պատրիարք Բոլսոն, եւ հիմա 100 տարի հետո մենք գրգին Բոլսոն պատրիարք չունենք։ Պատկերացնում եք, եւ չունենք արդեն գրեթե 8-րդ տարի Մեսրոպ Մուտաֆյան պատրիարքի, այսպես ասած, այդ վատ առողջապահական վիճակից հետո նրա դեղաբայի կարգավիճակով հանդես եկող Արամ Արքեպիսկոպոս Ատեշյանը Թուրքիայի Հանրապետության իշխանությունների ծերծերքի դված, այո, ուղղակի ծերծերքի դված, ամեն ինչով խոչընդոտում է հայոց գրգին իր պատրիարք ունենալու հնարավորությունը, եւ ոչ մի ձեւ չի թողնում, որ Թուրքիայում հայերը կարողանան իրենց պատրիարքը ընդդրել։ Սա եւս ողբերգություն է 2015, եւ չենք կարող չխոսել այս մասին։ Մենք առանց պատրիարքի անցկացում ենք 2015-ը։ Եթե մենք դարիներ հետո այս դարիները ուսումնասիրելու նյասի հայերը այս աստիճան ամենասունակին, ոնց է, ոչ մի ձեւ չկարողացան ինչ-որ ասենք իրենց թիրքերի նվաստող ինչ-որ հաջողություն արձանագրող մի զարգացում, մի առաջընթաց արձանագրող, երբ որ Թուրքիան ամեն ինչով փորձում է հայերի հետ մոդիկանալու ինչ-որ էսենց մանր մունր կայլեր, որոնց համար մենք շատ կարևոր դերակատարում ենք իրոք, առանց Թուրքիայի Հանրապետության Բոլսո պատրիարքարանի չի կարող լինել ապագա Թուրքիա-Հայաստան հարաբերություններ, ուստի հենց այդ օղակը շատ իրական է։ Դեսեք, ես ձեզ մի երկրորդ նկար եմ ուզում ցույց տալ, ուրեմն այս նկարը շատ կարևոր է, գիտեք, Ռամտինքի խմբագրած, ուրեմն ագոս շապատատերտում յուրականչուր շապատ ծաղրանգարներ են լույս տեսնում, ուրեմն ծաղրանգարի կարի հեղինակ իմ դպրոցական ընկերս է, Հովաննեսը, ուրեմն Հովաննեսը դարևերջյան իր վերջին ծաղրանգարը, սա Բոլսոն ապրող հայորդի է, ու մենք նույն դպրոցում ենք սովորել, ուրեմն անուն հույս տրած մի ծաղրանգար արել, թուրքերեն Ումուդ հույսը նշանակում, եւ այդ հույսը Արարատ սարն է ինքը պատմել։ Այսինքն Թուրքիայի հայության համար եւս հույսը դա Հայաստանն է, մեր պետական միավորի մասին է, ու իրենք սա կարելի ընտրել ջիջ, գիտեք, արձանագրել 2015-ի, եւ ես Հովաննեսին շատ շնորհակալություն եմ հայտնում, որ կարողացել է ընդամենը մի քանի գծով ցույց տալ ամբողջ այդ հովանտակ Թուրքիայի քաղաքացիական ծածող հայության հույսը, հավատը։ Այդ մարդիկ այդքան նեղ իրավիճակում, գրեթե բավանդի կարգավիճակում Թուրքիայի Հանրապետությունում արդեն այդ ամբողջ նեղությունները տանող վիճակով իրենց հույսը դեպի Հայաստան, իրենց հայացքը դեպի Հայաստան, այսպես ասած, դարձրած, դեսում եմ, որ ցայն պարպարող հանապատի։ Ուրախալի մի բան Թուրքիայի հայության համար, այս տարի գիտեք այդ երեխաների, որտեղ նաև իբրև որ հրատիկը և իր այրին Ռաքելը սովորել էին, հա, Կամփ Արմեն գոչող մեր արմենների, արմենակների ճամբարը, երեխաների ճամբարը, ի վերջո
Yet gırgin hayukam der atartsve zer da şnoriv ayjem at yergrum avro hayukam uranın mi amur çankeri hatkavez dgareli şnoragan dinel nor zartong uramen gazmagerbutyan at yerdasatneri aspe asas hamar çanker vorvamisner sharmak hertabaylov irens adamlerov başpanetsin Armen Jambari այսպես Թուրքիայից ծերտ անցնելու վտանգից ծերս բայելու այդ ընթացքը որ բոլորս երախտաբար պիտի լինենք այդ այժմյան բոլսո հայ այդ նորզատոնքյան նորզատոնքին կարելի ասել այսպես ինչ որ պարախաղով որ պիտի որ նորզատոնքը ապրեր Թուրքիայի հայությունը եւ ես հույս ունեմ որ այդ գազմագերբությունը առաջիկա դարերում եւս հատերագադարում ունենա հենց հայ թուրքական տարբեր գնչիրներում գամուրջի տերով անտես կալու միակ ուրախալի բանը հիմա անցնենք երևի թե ռուս թուրքական հարաբերություններում եւ տարածաշրջանում նրանց ազդեցության վրա գիտեք դրա համար եւս ես մի նկար եմ տվել սա ցույց է տալիս Ռուսաստան-Թուրքիա ուրեմն փող համագործակցությունների կարտեզ Ուրեմն այստեղից լուրջ երևում է, որ այժմյան Թուրքիայի հարաբերությունը իր էներգետիկ ուրեմն բաղանչի 90% հավարարում է Ռուսաստանի տաշնության հաշվին։ Մոտ 30% ուրեմն նավթային, այսպես ասած գարիքներ, 60% գազ։ Մի երկիր, որ նման իրավիճակում լինի, կարող է իրեն թույլ տալ այսպես ասած իրենք են ասում ռուս արչին ա իր այսպես ասած ողջում նեղացնել անհանգստացնել եւ այլն հիմա դա շատ հետաքրքիր բան է գիտեք 24 նոյեմբերին դեր ունեցավ այն ինչ աննախադեպ էր աշխարհի պատմության համար ուրեմն առաջին անգամ ՆԱՏՕ-ի այսպես ասած անդամ հանդիսացող երկիր Թուրքիայի Հանրապետությունը Ռուսաստանի Տաշնության ռազմական ուժերին զինուժին պատկանող մի օտանավ գործանեց։ Եվ այդ ամբողջը հիմա արդեն հայտնի է, այսինքն գրեթե մեկ ամիս անցել դեպի ունեցող դեպքից, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները յուրաքանչյուր ռոպե հաղորդել է Թուրքիայի Հանրապետության բոլոր տրիչկուղիները, կայացած տրիչները եւ այլն, այդ ամբողջը արձանագրվել է Պենտագոնը Ամերիկայի Միացյալ Նահանգները գրեթե գեսպերան արդեն ընդունում է, որ այո, Թուրքիան շատ լավ դերյակ էր, որ այդ ռուսական օտանավեր, որ իր խփման վայրը ուրեմն ոչ թե Թուրքիայի Հանրապետության տարածք էր, այլ Սիրիայի Արաբական Հանրապետության տարածքում էր, նույնիսկ այդ փաստը, որ օտարը ոչ թե հայտնվեց Թուրքիայի Հանրապետության տարածքում, այլ Սիրիայում, երբ 4.5 կիլոմետր ներս դեր սահմանից հեռու գարկավիճակով, որը սպանեց, այսպես ասած, ստորաբար, սպանող արդեն հայտնի է, ուրեմն Ալպարստան Չելիկ անունով մի Թուրքիայի Հանրապետության քաղաքացի, ով որ ռուս օտարչուհին սպանել է, եւ ռուսերը շատ խիստ արձագանքեցին այս ամբողջին, ուրեմն երեք շատ կարևոր բանը սարացվեց։ Առաջինը այդ գազուղին, որ իրենք Սերզովյան, այսպես ասած, հադագով դանոր պրոյեկտ կարող միլիարդների շատ մեծ ծրակիր է, ուրեմն ռուս-թուրքական, ուրեմն դա սարեցվեց, այդ Թուրք Սթրիմ գոչված բանը այժմ չորընգած վիճակի մեջ է։ Երկրորդը արդեն 4-5 տարի է փող համաձայնության եկել էին, որ ուրեմն երևի տարածաշրջանը ամենամեծ միջուկային ատոմագայարան պիտի կառուցվեր Թուրքիայի Հանրապետությունը Ռուսաստանի, այսպես ասած, պրոյեկտներ, որ այ թուրք-ռուսական դա ամենախոշոր ուրեմն ծրագիրներ կանգնեցված է, հիմա Իսրայելը եւ Չինաստանն են հայտ ներգրացրել, եթե ռուսերի հետ չեն անելու, մենք պատրաստ ենք անելու այդ բանում, իսկ երրորդը վիզային ռեժիմի վերականգնում, որ սա նշանակում է ամբողջ շինարարական գազմագերբությունները մրգային, չգիտեմ ինչի, արևդրով սպավող թուրքական խոշոր ընկերությունների աշխատողներ այլևս Ռուսաստանի Տաշնությունում ունենան միայն զբոսաշրջիկի գարկավիճակ, այնալ Մոսկվայի թույլտվությամբ շատ գարջա ժամկետ օրերով, երևի շաբաթներով, ոչ ավելին, եւ երկու երկրների միջև ամենա առաջին իսկ օրում միամյուս միլիարդ դոլարի հասնող շրջանառու ներդրումները տարբեր
որոնքների, որը ասել էր մոտ 65 միլիարդ դոլարի, ուրեմն արդեն հիմա վտանգված է եւ շատ խիստ գտուժեն դրանից բնականաբար երկուստեք երկու կողմերը, բայց հատկապես Թուրքիան, որովհետեւ պատկերացնում եք, միան զբոսաշրջության ողորդում Ռուսաստանի Տաշնության քաղաքացիական ծածկով Դարեգան մոտ 3.5 միլիոն մարդ, մեր Հայաստանի Հանրապետության բնակչությունից շատ ավելի մարդ, միան արձագուտներ անցկացնում է, այսպես ասած, միջերկրական կամ Էգեյան ծովափներում, որ դա այլևս երևի թե չի լինի եւ Թուրքիան շատ մեծ բանից է զրկվում։ Հիմա լավ, այս ամբողջը նկատի ունենալով Թուրքիան ինչու արեց այդ կայքը։ Հա, ուրեմն դարձել վերուզապաններ այժմ արդեն այս ամբողջ մեգամսվա ընթացքում հետևելով այդ զարգացումներում, հայտնի է, որ այստեղ ուրեմն ավելի շուտ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայել տանդեմի Թուրքիայից էլ կողշականակները, այսպես ասած, գրագից հանելու քաղաքականությունն է կորձել, որ այդ երկու բեզություններ կարծես թե իրենք չգան, հա Թուրքիային, այսպես ասած, թերակատար իբրև օգտագործելով այդ տարածաշրջանում իրենց խոսքը ասելու, ուրեմն հանգամանքով են հանդես եկել։ Սա երկու բանով իրեն ցույց տվավ։ Առաջինը քրդական կորձը, դառնալով որ այս 5 տարիների ընթացքում անընդհատ գործումով արաբական այդ Սիրիայի եթե կարծես ուսումնասիրելու լինեք, դեսնեք, որ արաբական երկու տարբեր հատվածները, հողային գործունեությունը արցանակրել, քրդերը 3 անգամ բազմավատկել են իրենց այդպես ասած բնակավայրերում քոյության գարկավիճակը, առաջ ուրեմն 1/3-ով ավելի փոքր համայնքը այսօր 3 անգամ ավելի հողատարածքում իշխող կամ ինքնիշխան քրեթե ճագերդյան կարգավիճակ է ծերբերել, որը առանց Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի ցանկության դերուն նոր չէ կարող։ Սա շատ կարեւոր է։ Թուրքիան սրանից անհանգստացել է, բայց խաղի մեջ է մտել հենց իմանալով Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի քաղաքականությունը։ Քրդական ընջիրը տարածաշրջանում ապակա երևի թե 5-10 տարիների համար մեկ խնդրը դառնալու հայտ է ներկայացրել, դա մեզ համար շատ էական է, որովհետև ամենախոց բազմությունը քրդական ապրում է մեր բնորան արևմտյան Հայաստան, դա պաստ է, մոտ 20 միլիոնից ավելի քուրդ այսօր արևմտյան Հայաստանի տարբեր տարածքում, ուրեմն արդեն մշտական նստակյաց կյանքի անցած, այսպես ասած, գարկավիճակ են ծերբերել եւ անգախ Քուրդիստան կամ ավտոնոմ Քուրդիստան մեր իսկ հողերում գազմավորելու պլան։ Եթե հետևենք ընդամենը մեկ շաբաթ առաջ Իրաքյան, այսպես ասած, հյուսիսային հատվածում արդեն նարիներ իվեր Իսրայելի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նաեւ նրան գծվել է Մեծ Բրիտանիայի հողանուն ներքով ստեղծված ավտոնոմ քրդական, հա, այսպես ասած, միավորը, որի ղեկավարն էր հանդիսանում Մասուդ Բարզանին, հա, ընդամենը մեկ շաբաթ առաջ Անկարա այցելեց եւ Անկարայի երկուստեղ փոխհամացայնության եկան, որ ինքը Մասուդ Բարզանին շատ թրքամետ քաղաքականություն է վարում, հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի թելաֆրանկով, եւ այսպես ասած Թուրքիայի հատվածում եւ Սիրիայի հատվածում նոր քրդական, այսպես ասած, միավորի տանող այդ ընտածքը գանխելու ինչ որ ծրագրեր է իրագործում, որից հետո շատ հեղակիր է Բարզանի Թուրքիայի հետ այդ իրենց իրենին ավարտեց Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ քաղաքական հանդիպումով ու հայտարարեց, որ շատ մոտ ժամանակ հետո իրենք հայտարարելու են անգախ Քուրդիստան պետության հռչակում։ Դե ասեց, դա կախված է Սիրիայի պատերազմի ելքից, անշուշտ պետք էր արդարանալ ինչ որ ձևով, բայց Ամերիկան էր հենց այդ կանաչույցում արել, որ իրենք արդեն ոչ թե ինչ-որ ինքնուրույն ինքնիշխան ինքնավար մի տարածք, ավտոնոմ ռեգիոն, այլ պետական միավորի վերածվող քրդական Իրաքյան հյուսիսային հատվածի մասին խոսքը Քուրդիստան պետություն ունենալու հայտի նման քաղաքական իրավիճակով ներկայացումը, դա ինչպես տարածաշրջանում, այլն էլ մեր հայերի համար բավականին իրավիճակ կփոխի։ Հիմա ես արդեն ուզում եմ ավարտել իմ ասելիքը, որ Թուրքիան այս տարի
մի հարց, որ իր առաջտրել են, որ չկարողացա լուծել, ուրեմն դա Սահմանադրության փոփոխության գնալով Ռեջեփ Թայիփ Էրդողանի մոդեռն ժամանակակից սուլտան, Օսմանյան սուլտան դառնալու իրավիճակն էր, որը ես եթե հիշում եք մոտ մեկ ամիս առաջ այստեղ մամուլ ասկուսում հայտարարել էի, որ նոյեմբերի 1-ի ընտրություններից հետո առաջին քայլը, որ Թուրքիայի քաղաքական շրջանակները անելու են Սահմանադրության փոփոխությունների ուրեմն նախապատրաստման աշխատանքներ լինելու, 3-4 օր արդեն հայտարարեց Վարչապետ Դավութոգլուն, որ 30 դեկտեմբերին, այսինքն 5 օր հետո ընդամենը, դեղի ունենալու Անկարայում Ղարավարության Վարչապետի 3 տարբեր ուսակցությունների, որոնք խորհրդարանական ուսակցություններ են, հետ հանդիպումը Սահմանադրության փոփոխությունների հետ կապված, որտեղ 3 հարց է ընդգրկված. Սահմանադրության փոփոխություն բարենորոգումն է երկրում թատական հատյանները հայտարար իրավիճակի մեջ են, հա, գրեթե, եւ բյուջեի հարցը, որ իրենք մտավախությունն ունեն, որ կարող է եւ անտիմությունը, այսպես ասած, չհամացայնի վեսնո բյուջեին, որտեղ ռազմական հատվածը, այսպես ասած, պաշտպանության նախարարության հատվածը արյունի քաջին ունի, դա նշանակում է պատերազմ, պատերազմի մասնակցություն եւ պատերազմին նախապատրաստվել, իսկ պատերազմի համար Թուրքիան ունի այժմ 2 թիրախ, մեկը ուրեմն հենց Սիրիայի հատվածում իր ներգրավվածություն ապահովել, Բաղմյուսը, երկրորդը Իրաքյան հատվածում, ուրեմն այս ամբողջը դեսանելի, բայց մեզ համար մի մտահոգիչ բան, ինչու՞ չէ, եթե հանգարց Ռուսաստանի հետ որևէ փախում դեղ ունենա, այդ փախումը գրինի միմյան ներդարացում, որտեղ Ռուսաստանի ներկայությունը դարադաշրջանում հենց այստեղ է, չէ՞, որ ինքն ունի ռազմական բազար, եւ որտեղ մենք հայերս իրոք ոդիտակ ունեն, եւ դա շատ վտանգավոր է ինձ համարում, բայց Թուրքիան եւ Ադրբեջանը հավատացեք ծերծերքի դված լուրջ, շատ լուրջ աշխատանք են կատարում, որպեսզի այդ սադրանքը ի վերջո դերի ունենա, շատ լավ իմանալով, որ Ռուսաստանը երբեք, երբեք, հա, իր շահերից ելնելու հայանվաստ թիրքերից հանդես չի գա, և մենք ունենք Արցախյան հիմնախնդիր, դա կարող է զոհասեղանի վրա դրվել, և մենք գորուսների հետ թեման դիմա մնա։ Սա առաջիկա ամենալուրջ վտանգությունն է, որով ես երևիտե ավարտեմ իմ ասելիքը, հիմնախնդրը հարցեր տվեք, ես պատրաստեմ։ Պարոն Ասլանյան, եթե ես ձեզ ճիշտ հասկացա, ձեր ասելով Թուրքիան դիտակցելով բոլոր բարձրական հետևանքները Ռուսաստանի հետ հարաբերությունների սերման դեպքում, գնաց այդ արտգործությանը, որպեսզի դիմադրի քաղաքապետության ստացմանը, այսինքն ամերիկայի պայմանավորվածություն ձեռնելով, կարողանան դիմադրեն այդ քաղաքապետության ստացմանը։ Ոչ, դուք առաջին անվանը ճիշտ էի հասել, երկրորդ հատվածը ոչ, քաղաքական պետության հիմնավորման հենց հիմնավորը այդ քաղաքականությունը բարով նախապատրաստում ենք Ամերիկան, Ամերիկայի միացյալ նահանգները, բաժանի ժողովրդից իհամեն հենց ավանի շտարգրումը, դարադաշրջանում ով իրենց այո ասում, հա, ով իրենց այո շեֆ, ասել ու գարգիացին, ենթակա, հպատակի գարգավիճակով է, դա իրենց համար շատ ծերելի է, հա, Թուրքիայի սրան գնալը, դա նկատի, ինչպես Թուրքիան համացայնում, Թուրքիան, իսկ ամբողջ ինչով Ամերիկայի միացյալ նահանգներից գախյալ վիճակի մեջ է, ես բազմից եմ ասել, հիմա ևս եմ ասում, եթե Ամերիկայի միացյալ նահանգները ընդամենը մի ժամով իր նեցուկը հանի Թուրքիայից, մի ժամ, Թուրքիան չի հետ, մոռացեք, Բախմուտյան մեջ դեռ նախ չեք ճարի Թուրքիայում, այսինքն Ամերիկայի միացյալ նահանգները իբրև դարազաշրջանում թերակատար հիմա ավելացնում է իր այսպես ասած զինվորները, ինքը ասում է, հարաբերությունները Ռուսաստանի հետ չափսնելու, եթե նա դեմ դիմաց, հա, դա Ամերիկայի միացյալ նահանգների քաղաքականությունների Իսրայելը, իրենք ուզում են, որ դարազաշրջանում այս կոնֆլիկտային իրավիճակում Թուրքիան իրենց կողմը ներգրավեր ամբողջովին, հիմա 5 տարի առաջ փչացած հարաբերությունները ոնց վերականգնվեց, հենց Օտարի գործողությունից հետո, շատ հետաքրքիր է, Իսրայել-Թուրքիա հարաբերությունները չի ուզում հիմա կա եւ շատ կզարքան չափի սուր ստանալու դերադիմաց, օհո, Թուրքիան առանց Իսրայելի տարածաշրջանում իսլամական աշխարհի աչքի փուշն է, հա, հիմա ինքը շատ մեծ նեցուկացական մասին է, ասում է Ռուսաստանը եթե գազ չդա, որտեղ է գազ ստանա, Իսրայել,
İsrail'e skazı İsrail'e et biraz daha badrastat, bas arayın tercih sonra kırılmaz. Şveçaryayı ben antip et kahni. Espolur antipinler şart ara katsız verici mi ansun? Devon etsel şart ara ki. Onlara minçer Netanyahu'yı espolasız garka vicakov Türkakan belirken her. Yev gazi masin iden artan pan espolak. Niye belirtiyorsun? Hatta İslam'dan. Ama espolasız İslam'dan akşam olsun. Türkiye'm o gazi bayrağına ki garı oyunun ki İsrail'e. Da şart duşpanı. İsrail'e ıntar arası da razıçlarının çıkarmanın boş bir belirtiyen et yol adına Türkiye'ye ıskançeli harap ürünleri meçkıdır. Ve Türkiye'nin damozi var. Ay dinç var kırdagan belirtiyen miya orga. Na ırıh nazant kez et zer zer ki deva sağ tut miya amur tandem olacak. Oraya ama bir sorun ne dedi? Barzan'ın yerlere Hangi yer? İnce Amuran'ın Türkiye'ye Arap Edut'u Amarva'dan Çin evlatsı diye. Türkiye'ye Arap Edut'u'nu Aycım, İrakken, Kurdistan, Kurşuvası, Karaçkum, Amenamez Dındesakan konsorsiyonu da Amenamez. Amenamez ilgam oldu de, Kırdagan, İknava, Daraçkum. Serperov Türkiye'nin, yevin bütçen hamadır mı? Kırdagan et Ampoş, Daraçkum, Ampoş naftı, uyuk Türkiye'ye olsun. Niye? Asin Türk'ü, Barzan'ı, iyi, İşhan ansızsız daraçkın problem çünkü Türk'ü problem mi Suriye'ye Türkiye'ye ama gördükten nersi kırdırı yapıyor. Bazen en son estrans et başını da uçanım. Ya bir yaz kez etmeyasın, trans, ıntem, badrasın, açaktır gibi anlıyor. Haga Türkiye'yi kırdırı yap, haga Suriye'yi kırdırı yap, esprasız tebi azal uçun ha, çıktı, polor, desagi kaydırın, bazen Türkiye'ye olmayı santes edin, işte Եվ իրենք նախապատրաստեցին այս թվի այդ սադրանք տանող գործը, որպեսզի Թուրքիայի հետ կարողանան իրենց արագությունը բանալ։ Այստեղ չի պատճառվում նաև, ես այդքան հակված չեմ մտածելու, բայց մի քիչ դետեկտիվ եմ հարցը, որ իբրև թե կան այդպիսի վերլուծություններ, թե Անգլիայում, թե Ֆրանսիայում, ես բարձրավես ընդդեմ ցողիկական մտածել, որ Ամերիկան Թուրքիային է ստացում այս անելով։ Այսինքն ասում եմ լսի, կարող է քոյերը դիրով բաժան բաժան Bu men karoğun da bastırdıran duşadlar ki de sorun en karoğun. Baz da inke, boş de inke anı konkret inke ile meşterdir o, Rusastan ile meşterdir o. Din Amerika'nı kavun mesela boş kavun, ayet verir o sütünlerin, yes haklaşım hava, ayet biraz az havanutun, havanutun arjanaz denir. Baz yurakan şu mit kavaklar koyutan iravun kunu yeviyiz, bunlar olmayan asfaz gidi karoğun. Ayet asçanı luş kaylen arayın. Սա ռիկոշետի կարելի գիտեք, այսինքն ձեզնով է անում այդ ինչ որ ինքն է ցանկանում անել առաջիկայում։ Հիմա Ամերիկայի միացյալ նահանգների նման քաղաքականությունը Թուրքիան տարբեր հատվածների բաժանելու ես հակված չեմ մտածել նման բան։ Այդ տակարակ ավելի Թուրքիան կոնսոլիդացնող քայլերի գնալու բան է, բայց ինքը ուզում է քրդական միավորի ստեղծման, խոսքը իրաքյան հյուսիսային հատվածի մասին է, առանց Թուրքիայում նմանատիպ քայլի գնալու Թուրքիային հանգստացնելով այսպես ասած տանդեմ է ստեղծի, որ քիչ առաջ էս ասել Ռուսաստան, Իրան, Սիրիա առանցքին թեմնալով Ամերիկայի միացյալ նահանգներ, Թուրքիա, Իսրայել քրդական բերական միավորի ստեղծման հանդերձ։ Սա է երևացող դաշտում իրավիճակը։ Դե այդտեղ մեկի դեղ այրուրատ հաշվակ է պնական ամարգա, բադարածը շրջանը այդպիսի հանկամանկով հանդեսկանիս, որ պազմամշակութային, պազմապևեր և բոլորը իրարից տարբերվող շահեր հետապնդող իչոր միավորների այսպես բաժան-բաժան եղած իրավիճակում,
Ամերիկայի միացյալ նահանգները չի ուզում այդտեղի հելիկոպտերը զիջի որևէ մեկին, իսկ Ռուսաստանը, քանի որ արդեն իսկ հանդես եկավ Սիրիայում իր այսպես ասած ռազմական ներդրական հատկապես, չէ՞, ու իր այդ հաշվի է նստում արդեն աշխարհը, ուրեմն այս քաղաքականությունը առանց Ռուսաստանի, այսպես ասած կամ Ռուսաստանին այդտեղ լինելը հանդեսելու չէ կարող լինել, իրենց համար լավագույն ուրեմն հանգամանքը Թուրքիայի Հանրապետությունն է եւ իրենք բերեն դրա։ Օրինակ, ես եմ հիմա ուզում եսպես օդում հարց տալ։ Երևի Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունների զարգացումից ով գտուժեր, այդտեղ գտուժեր Իսրայելը, գտուժեր Ամերիկայի միացյալ նահանգները, չէ՞։ Ինչու՞ գիտի իրենց, հա, այսպես ասած, ուղմը ձուզով դրված մի պետություն, չէ՞, Ռուսաստանի հետ նման հարաբերություններ զարգացնի, ճիշտ է, դա իրեն ինքնուրույն դարձնելու հանգամանք է։ Ուրեմն պետք է փոխանցել, դա ռուսկանչելի արիթ է սա, ինչու՞ չէ։ Իրենք փոխանցրեցին, հիմա Իսրայելի հետ գազի Սիրիբրին գանեն, ուրեմն ամբողջ Զենքի արևմտյան այդ տարածաշրջանում բանը արդեն ոչ միայն Թուրքիայի միջոցով, այլ նաև Իսրայելի միջոցով իրենք կարգավոր են, քուրդերը այդտեղ միայն ասպեսզոս օգտագործողի թերում հանդես կան, այս ամբողջը ամերիկյան ծրագրերի, ասեմ, չէ, երևելի, ասես, նկարի նման թիմացի կախված վիճակն է, աշխարհակաղակականությունը ստված է հենց սա, որ օգտագործում են եւ Վաշինգտոնը եւ Թել Ավիվը, հա, սկանչելի աշխատանք են կատարում, ոսկերչական աշխատանք, հա, Թուրքիային, այսպես ասած, իրենց ձիրում բահելու, այդ առանցքում բահելու, բա, որովհետեւ վաղը մյուսով, այդ նույն Թուրքիան, նման Էրդողանյան, այսպես ասած, մի քիչ շիզոֆրենիայով տարապող քաղաքական ղեկավարի, իրենց սուլտանի դեղ երևակայող մարդու օրոք կարող է ինքնուրույն խաղացող, հա, տարածաշրջանում, այսպես ասած, լիդերության խաղացող մարդով հանդես գալ եւ դա միայն Ռուսաստանի հետ հարաբերություններից կախված կլիներ նման կարի։ Այսօր չի գա այդ բանը, վերացավ։ Հիմա չի գա Թուրքիան նման այդ բանը։ Ռուսաստանը կտրվածքով դեր կանխատեսումները, հատ ուստի կապակ հարաբերություն։ 2016-ը ասեմ, ուրեմն բադերազմային իրավիճակ կրետը փասարվում է, այսինքն որ եւ է կոնֆլիկտի ռազմական ծավալ հանդես գալու իրավիճակը, դա Թոլորովին ծերունդու չէ Ամերիկայի միացյալ նահանգները, ես դրա համար հասարում, թե ոչ ամիջապես այդ բանը կանի։ Դեսեք, ես կարծում եմ, որ Ռուսաստան-Թուրքիա փոխհարաբերություններում ոչ նախկինի նման, բայց նախկինի շատ մոտ կարգավիճակին վերադարձ կլինի, այս ամբողջ փոխորդանքները ամուրացության կմատնվի, շատ կարճ ժամանակ հետո ենթադրում եմ, որ այսօրվա ընթացքը դրան է տանում, հենց Օբամայի Ամերիկայի միացյալ նահանգների նախագահի ուրեմն հորդորով Թուրքիան երևի դեռ ներողություն կխնդրի, հա, որովհետև նույն անելով նաև Իսրայել 5 տարի առաջ, որ իրենք իրար հետ բախման մտան եւ 3 տարի չանցած Նետանյահուն անցավ Էրդողանից ներողություն խնդրեց, չէ՞, նույնը նաև Թուրքիան Պուտինից ոչ մի բան Ամերիկային այսպես ասած հորդորով եւ այդ նախկին վիճակի մոտիկ ինչ որ վիճակի կբերե եւ ավելի գայուն կլինի։ Ուրեմն դա երևացող բանն է այժմ։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանը այդ ամբողջ տարածաշրջանում իր ունեցած այդ ամբողջ նաեւ դնդեսական շատ մեծ, այսինքն եգամտաբեր շահերից հենց այսպես ինչ որ բանի համար հրաժարվի, կամ ասենք թեգուս այս մեր հայաստանյան իրավիճակը, եթե նաև նրան հավելելու լինենք, ինչ որ մեր սիրուն աչքերի համար Ղարսի պայմանագիր, մեջտեղ գրպերի Ղարսի պայմանագիրը արդին ինչ որ բան, որովհետև կար չէ նման խոսակցություններ, ես որ կարդում եմ, պարզապես ծիզաղս է գալիս, որ Ռուսաստանը նման քայլին գնա, ես ճիշտ ասած երբևէ քաղաքական դաշտում Ռուսաստանի Հայաստանի ինպաստ քայլը չեմ նկատել, հա, նույնը նաև Ադրբեջանի հետ փոխհարաբերություններում, ուստի Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան այս սուր այժմյան խաղը, որ գա, էլի, հա, ընդեմ հայության գործի, եւ ես շատ դրա համար 2016-ի համար ես շատ լուրջ մտահոգություն ունեմ, որ կարող է մենք իրոք գործունողի թերում հանդես գանք, դա շատ վատ բան է, ինչ որ ասում եմ, բայց
Ընտածքը դառան է դառնում, հասկանում եք, այսմի անգամ ռուս-թուրքական այս կոնֆլիկտում դեսնելու եք Ադրբեջան, ինչպես Իսրայելն է քիչ առաջ որ օրինակ տվի, շատ դուրս գա, ինքը, այսպես ասած, Եվրասիական այդ միության միացում, թեպի Ռուսաստան, թեպի Հյուսիս խամիների փչման, այսպես ասած, հողիդակ Արցախյան կոնֆլիկտում ինքնաբավ իրեն ինչ որ քայլի կարժանացնի այս իրավիճակում, այսինքն որտեղ ինչ լինում է, մենք գործունեություն ենք անում հանդես գալիս։ Դա գալիս է շփոթապարտ մեզանից, իրանցից չի գալիս, որտեղ մենք որևէ թերակատարում չունենք դրանից, մենք խաղացող չենք։ Պատկերացնում եք, մեր հետ կապված հարցերում եւս այդտեղ որտեղ հիմա ամեն ինչ մեր հետ է կապված, հիմա գովիճակով, մեր երկիր այդպիսի մի տարածքի հատվածում է գտնվում մեր բնությունը, որ ինքը միայն իր դերը այդքան բարձրաժեք կարող է այս քաղաքական հանգամանքներում, քաղաքական հանգամանքներում խնդրու առարկա դառնալ, որ իհաշիվ մեզ ուրիշներ, այսպես ասած, իրանց հետ փոխհարաբերություններ են բարձրում եւ մեր հարցերը պատմական հարցեր նաեւ հա եւ այժմի հարցերը իբրև մարաթրամ օգտագործում ցավոք սրդի սա երևացող փաստացի իրավիճակն է։ Այսքան ես շատ 2016-ին շատ դժուր բան եմ սպասում մեզ համար, հայության համար, միայն այս վերջին, այսպես ասած, անուն սահմանադրության փոփոխություններ տրված այդ համատարած երզիկներով զորով անցկացվող հանրակրվեն եւս նպաստելու է դրան, որովհետեւ եթե դու չունես հզոր կայուն եւ պետական միավորում, այսպես ասած, նման կոնֆլիկտային իրավիճակներում բանակի հաշվին սահման բաղող երկրին կերակուն գլխավոր հրամանատարի, այսպես ասած, երեք տարբեր մարդու վրա դրված հանգամանքով հանդես գալու վիճակը, ուրեմն պատկերը շատ դժուար է ստացվում ու ասում եմ ես ցավոք հայ քաղաքական միտքը չի հասունանում, ցավոք մենք Հայաստանի Հանրապետությունը, Վրաստան, Ռուսաստան, Իրան, Սիրիայում, Իրաքում, Կիպրոսում, Հունաստանում ունենալով հայ, հայկական փոց համայնքներ, առանց նրանց հետ որևէ կապի, այս դարաշրջանում խաղացող լինելու դեռ ընդհանրապես ավելի լավ է մեզ մոռանալ, մենք չգանք, ուրիշներ ինչ անում են փիղերի միջև այդ գրիլին, մենք ուղի գարկավիճակով ոդիտակ գնենքի, այսպես ասած, բանով, գեցվածուկով իրեն բաղող մի պետական իշխանություն ունենք, աշխարհը չունի եւ մենք կդուժենք դրանից, Հայաստանը կդուժի, հայությունը կդուժի, 2016-ը մեզ համար բարեպեր չի, դժբախտաբար դեսնվողը սա է այժմ վիճակում, այսպես։ Եթե այլ հարցեր չկան, հրավիրեմ։